Օբամա Վարդազարյան բարև ձեզ։ Այս կողմն եք։ Դուք էստեղ այսօր շատ կատեգորիկ տոնով ասացիք, որ չեք պատրաստվում պատասխանել մեր հարցերին, որոնք կկրեն քաղաքական բնույթ կամ գուցե ձեր սրտով չեն լինի։ Ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավորները ներկայացնում են Հայաստանի Հանրապետության ժողովրդին, որոնք իրենց քվեն տվել են մեզ, որ մենք բացացնենք իրենց հուզող հարցերը։ Իսկ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին այսօր շատ է հուզում դատական իշխանության հետ կապված հարցերը, եւ այդ հարցերը նրանք ձեզ տալու հնարավորություն չունեն, որովհետեւ ձեզ ուղակի չեն կարող տեսնել։ Դուք չեք շրջում փողոցում, դուք չեք գնում մարդկանց հետ հանդիպումների, եւ մարդիկ մեր միջոցով ցանկանում են իրենց բացացած հարցերը ուղղել ձեզ։ Իսկ դուք ասում եք, որ կաշկանդված եք, դուք չեք կարող պատասխանել հարցերին, բայց ազգային ժողովի ամբիոնի, բացր ամբիոնի մոտ կանգնած յուրաքանչյուր բացր պաշտոնյա պետք է պատասխանի ազգային ժողովի պատգամավորների հարցերին։ Ես ուզում եմ կիսատ թողած մեր երեկվա խոսակցությունը շարունակել եւ ասել. Դուք այդ երեկ ասացիք, որ ծանոթ չեք Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահ Արադ Միրզոյանի մահապոցի գործին։ Հետևաբար ես եզրակացնում եմ, որ դուք ծանոթ չեք Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի դեմ կազմակերպված սպանության գործին։ Դուք ծանոթ չեք այն բոլոր հրապարակային բռնության կոչերին, որոնց հիման վրա հարուցվել են քրեական գործեր։ Ես կարծում եմ, որ դուք որևէ նման քրեական գործի ծանոթ չեք, որովհետև դուք երեք դրա մասին արդեն ասացիք։ Եվ ծանոթ չլինելով դուք ասացիք, որ անտեղյակ լինելով այդ ամենին, ձեր կոչով զսպման կոչ է կարել դատավորներին, սթափեցման կոչ է կարել։ Ես ուզում եմ դուք այսօր նորից պարզաբանեք, եթե դուք ծանոթ չեիք որևէ քրեական գործի, ինչի էիք սթափեցման կոչ անում դատավորներին, ինչի էիք զսպման կոչով հանդես գալիս, ինչ կար այդ ձեր ես կարող եմ ընդհատել, դուք անձագանքեք, ես հետո շարունակեմ։ Տիկին Վարդանյան, Դավոյան, Դավոյան, ցանկանում եմ տեղեկացնել ձեզ, որ ես ամեն օր շրջում եմ փողոցում, դուրս եմ գալիս փողոց եւ տեսնում եմ ժողովրդին եւ պատասխանում եմ բոլոր այն հարցերին, որոնք ինձ ուղում են եւ ժողովուրդը եւ լրագրողները։ Չկա Հայաստանի Հանրապետությունում գոնե մեկ լրագրող, որը որ ինձ հարց է ուղել եւ ես հրաժարվել եմ այդ հարցին պատասխանելուց։ Վստահ եմ, որ լրագրողներն են տալիս այն հարցերը, որոնք որ ուզում են ժողովրդին։ Ինչ վերաբերում է քրեական գործի նյութերին ծանոթանալուն, ապա այո, ծանոթ չեմ եւ հակառակը, ծանոթ լինելու դեպքում դա կնշանակեր դրան կհետևեր քրեական պատասխանատվություն։ Ես ի պաշտոն իրավունք չունեմ ծանոթանալու քրեական գործի նյութերին եւ այդ իսկ պատճառով երեք բացատրեցի ինչու ծանոթ չեմ եւ ինչպես կոչի ինչի համար արեցի, որովհետեւ զգացի, որ կրքերը լարված են եւ ես փորձեցի այդ կրքերը հանդարտեցնել։ Այո, արձագանք։ Խնդրում եմ բացատրեք, ինչու էին կրքերը լարված, ինչ էր պատահել դատավորների հետ, ինչու պիտի նրանք սթափվեին, ձեր բարերն եմ կրկնում, ես որևէ բան չեմ ավելացնում, ինչու պիտի նրանք զսպվեին, ինչ էին ուզում անել նրանք, որ դուք չեիք ուզում նրանք անեն, այդպես է դուք գալիս, դուք ուղիղ միջամտում եք եւ ասում եք, այսինքն դուք ասում եք, որ նրանք պիտի սթափվեին, պիտի զսպվեին, ինչից կրքերը լարված են այստեղ որպես պատճառաբանություն լուրջ չի հնչում, դուք ուղղակի պիտի փաստարկով ասեք։ Նոեմբերի 15-ի կոչին, ես կանդրադառնամ հետո դրա հետ կապված կխոսեմ, նոեմբերի 15-ի կոչը հստակ քաղաքական կոչ է եղել, դուք պատճաբանեցիք զսպման եւ սթափման։ Հիմա խնդրում եմ բացատրեք, ինչ էր պատահել, մարդիկ իրենց գործը ինչ էին անում, հետո պիտի այդ ձև կատարեին, ինչ ներ խնդիրը։
Երեք ես այս հարցերին ամբողջությամբ պատասխանել եմ, կրկնվելու ցանկություն չունեմ եւ ձեր ժամանակը չեմ ուզում վատնեմ։ Երեք պատասխանել եմ արդեն այդ հարցին։ Դուք հələ օրակարգը պահեք տեղից։ Տեղից մի խոսացեք, դուք հələ կանոնակարգ օրենքը պահեք օրակարգից։ Պարոն Պետրոսյան, ես ձեր հարցերի խորությունը մշտապես նկատել եմ, բայց ձեր գետի եւ մնացածի հետ կապված խնդրում եմ տեղից չխոսել։ Բա հաջորդ հարցի համար Հրաչյա Հակոբյան, խնդրեմ։